Խոսել հիմա արտահերտ խորհրդանական ընտրությունների մասին, իհարկե արդեն մի քիչ անիմաստ է։ Կոնգրեսն այսուհետ պահանջելու է միայն նախագահի արտահերտ ընտրություններ, Լևոն Զուրաբյանի համար դա ավելի կարևոր է, քան խորհրդարանի արտահերտ ընտրությունները։ Հենց հերթական խորհրդանական ընտրությունները եւ նրա շնորհիվ ստեղծվող հնարավորությունները մենք պետք է օգտագործենք արտահերտ նախագահական ընտրություններ պարտադրելու նպատակով։ Պարոն Զուրաբյանն արդեն տեսնում է, որ կոալիցիայի ներսում էլ ամեն ինչ հարթ չէ։ ԲՀԿ-ն չի ցանկանում հնազանդվել ընտրություններ անցկացնելու հանրապետականների պատկերացումների հետ, որոնք մտադիր են ընտրությունները կեղծել այնպես, որ քիչ աղմուկ լինի։ Պատրաստ ենք համագործակցել Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի հետ, այդ թվում նաև խորհրդարանական ուժերի հետ, ժառանգության, դաշնակցության, ինչու՞ չէ, նաև ԲՀԿ-ի հետ։ Կոնգրեսն այս օրերին զբաղվելու է համամասնական ցուցակի սկզբունքները հստակեցնելով, պարոն Զուրաբյանը պատկերացնում է, թե ովքեր են ընդգրկվելու ցուցակում։ Ով է ավելի ընկալելի, ով է ավելի շատ արդյունավետ գործ արել համազորթական շարժման կայացման և հզորացման գործում։ Իդեպ պարոն Զուրաբյանը չի կարծում, թե այսօր կոնգրեսի քաղաքորոթի նիստում կորոշվի, թե ինչ սկզբունքներով է ձևավորվելու կոնգրեսի համամասնական ցուցակը։ Նրանք այդ հարցով չորեքշաբթի էլ են նիստանելու։ Մհեր Աշակյան, Հովսեփ Հովսեփյան, IPF-ը։